ես Ասկերանից եմ։ Այո։ Այսօր եք նույնտեղ։ Երեկ ենք ճանապարհվել։ Ամբողջ ընտանիքով, ես հա։ Բարեկամներ ունեմ, որ դեռ չեն եկել, քույրերիս ընտանիքները, մենք ընտանիքով ենք տեղ աշարժվել։ Դեռ չգիտենք, չէ։ Աղջիկս է։ Իրեստան եք։ Ինքը Վարձովա։ Չէ, կարող ես դեթողնել, ես դեթողնել։ Իսկան։ Ստեղամարտիկ։ Իսկ կպատմեք ամսի 19-ին երբ որ այդ ռազմական ես այդ ժամանակ ես մանկապարտեզի դաստիարակ չէի, այդ ժամանակ երեխաներին ուզում էի քնացնել, շորերն էի հանում, հանկարծ ձայներ լսեցինք, եկան վախեցած իմ գործընկերները, ասացին, որ հարկավոր է երեխաներին շուտ տեղափոխել ապաստարան։ Ես երեխաներին հագցում էի, մնացածները տեղափոխում էին, վերջի երեխայի հետ ծնողների այդ ընթացքում արդեն տագնապահար գալիս էին և երեխաներին տանում տները։ Ես վերջի երեխային վերցի գնացի Ռմբավաստան, այնտեղ արդեն բոլորը լրիվ սարսափելի դրության մեջ էին, վախեցած, հուզված, որովհետև մեկի երեխան դպրոցում էր, մեկի նման կապարտեզում, չգիտեին ինչ անեին, շատ ահավոր տեսարաններ, մեծից փոքր լացում էին, եկան վերջին երեխան տարան, դրանից հետո գնացի տեսնեմ իմ թոռնիկս ինչպես է։ Գնացի տեսա, արդեն հարցս թոռնիկիս հետ ապաստարանում է։ Իսկ ո՞ւմ օգնությամբ եք տեղափոխվել այստեղ։ Մեր մեքենայով։ Իսկ այդ ընթացքում, երբ որ սկսվեցին ռազմական գործողությունները, ով էր օգնում քաղաքացիներին, ռուս խաղապահներին, ինչ գործողություններ էին այդ ընթացքում։ Ճիշտն ասած, ես երբ Ասկերանից տեղափոխվեցի Իվանյան գյուղ, այնտեղ իմ ամուսինս է ապրում տղաներիս հետ, այնտեղ մի կարգին այգի, միջոցեմ այգի ասեմ, ոստանասեմ, բանջարանացով, այնտեղ էին ապրում, որ տեղաշարժելու վիճակ չկար, բենզին չկար, գազ չկար վաղոց, դրա համար 10 օրից մեկ կամ ոտքով կամ ինչ պատահի, պատահական մեքենայով գալիս էին տուն։ Երբ ես տնից դուրս եկա, տղաս ինձ ասաց զինվորականները տեղափոխում են ժողովրդին։ Դե ժողովրդով ինչ ուներ, լրիվությամբ լքում էր բնակավայրը։ Ես էլ զինվորականները օգնությամբ նստեցի զինվորական մեքենան և շարժեցի դեպի օդանավակայան։ Բայց այնտեղ այնպես ահավոր դրություն է, որ ես 5 րոպեից ավել չմնացի։ Եվ մինչև դուրս եկա այդտեղից երևի քաշեց մոտավորապես մի ժամ, բայց շնորհակալ եմ այդ զինվորականներին, որոնց ես դիմեցի օգնելու, որ ինձ ցույց տան որտեղ է ելքի դուռը։ Նրանք ինձ ուղեկցեցին և ճիշտ ասած թշնամական ոչ մի վերաբերմունք չեմ զգացել նրանց կողմից իմ նկատմամբ, նրանք տեսան, որ ես… Բայց հարցրին, որտեղ ես գնում, ասացի գնում եմ Իվանյան գյուղը, ասում եմ ինչու, ասում եմ գնում եմ մերձավորներիս մոտ։ Եվ իրենք իրենց առաջնորդեցին դեպի ելքը, իսկ հարցրել դրանից առաջ էր այնտեղ, իմ տղան նրանց խնդրեց, գնաց և հարցրեց, բերեցին մեր մոտ, Իվանյան գյուղը։ Դե մնացած օրերին այդտեղ էինք պատսպարվում, այդտեղ էինք սնվում, քնում, ես է ամբողջը, ամբողջ ժողովուրդը այդպիսի դրության մեջ է։ Եվ ասեմ, որ տագնապահար, սպասում էին օգնության, բայց ինչ օգնություն այդ պահին, աշխարհը լուրա մեր նկատմամբ։